բարդ երևույթներ են եւ իմ կարծիքով այսօր Հայաստանում արվում է մի բան, որը դեռևս 20-րդ դարի հայտնի փիլիսոփաներից մեկը՝ Բոդրիարը, հետաքրքիր ձևակերպում էր տվել, որ տեղի է ունենում ինչ-որ բան, հետո այդ տեղի ունեցածը վերցվում է լրատվամիջոցների կամ հատուկ այդ թեմաներով զբաղվող օրակարգ ստեղծող կազմակերպությունների կողմից եւ դրանից սարքվում է լրիվ մի ուրիշ բան։ Հիմա մենք գործ ունենք այս դեպքի հետ, այսինքն Մերձավանում կոնֆլիկտ կար դպրոցի կոլեկտիվի եւ ուսուցչի միջեւ, վերցվեց այդ կոնֆլիկտը, հրապարակայնացվեց եւ դա տարվեց հիմա լրիվ ուրիշ տեղ, ասենք, չգիտեմ, Թուրքիայի հարցը մեջտեղ եկավ, որ ուսուցիչը ասել է, որ ինքը թուրքերը մեր թշնամիները չեն, նմանատիպ այլ հարցեր, եւ հիմա սա եկավ այստեղ, որ փաստորեն ուսուցիչը, որը ասում է, որ թուրքերը մեր թշնամիները չեն, հալածվում է ժողովրդի կողմից կամ, չգիտեմ, արցախցիների խնդիրը, որ այդտեղ արցախցիներին էր վիրավորել այդ ուսուցիչը։ Այսինքն սա նորմալ կոնֆլիկտ է, այսինքն նորմալ չէ, բայց բոլոր դպրոցներում կան այս տեսակի կոնֆլիկտներ։